Բարև սիրելի քույր եւ եղբայրներ, ես ուզում եմ, որ մենք այսօր միասին ուսումնասիրենք մի թեմա, որը որ հիմա կապված է կորոնավիրուսի հետ։ Ինչպես մենք գիտենք, ամբողջ աշխարհը միանգամից ընկավ այդ համաճարակի մեջ, Չինաստանից սկսվավ եւ մինչեւ ամբողջ աշխարհի բոլոր ծայրերը նույն վիճակի մեջ են այսօրվա դրությամբ։ Թե բնակչությունը, թե ասենք այն խավերը, որ իրենք կարծում էին, թե իրենց վնաս չի գա, նրանք բոլորը խուճապի մեջ են, նաև բժիշկները խուճապի մեջ են, ղեկավարությունը, քաղաքակետները, ճանաչված մարդիկ, որ իրենք կարծում էին, թե իրենց ունեցածով իրենք կփրկվեն, հարուստներ, աղքատներ, այս կորոնավիրուսը բոլորիս դարձրեց հավասար։ Մինչև էդ էլ էինք հավասար, բայց մարդկությունը իրենք չէին հասկանում, թե հավասար են, որովհետև շատ շատերը չափում էին, նամանավանդ կապիտալիստական աշխարհները չափում էին իրենց չափման միավորով, այսինքն իրենց հարստությամբ, ու մտածում էին, որ իրենց վնաս չի գալիս, վնաս եթե կա էլ իրենք փող ունեն, իրենց հույսը դրել էին իրենց փողի հարստության վրա։ Ցավոք սրտի այսօր արդեն շատ խանութներում մարդիկ, եթե գնում են առևտուր անելու, նամանավանդ մեր մոտ Գերմանիայում աշխատում են վճարել քարտով եւ ոչ թե փողով, որովհետեւ կորոնավիրուսի ասենք բանը, ինֆեկցիոն բաները մնում են, վիրուսները մնում են նաեւ փողի վրա։ Այսինքն եկանք այն եզրակացության, որ կկա ժամանակ, որ փողը շատերի համար, ասենք ով որ հասկանում է փողը, այն չի, փողը արժեք չունի, փողը ծառա է, ծառայելու միավոր է, որ ծառայում է մարդուն, բայց իսկ մյուսների համար հանդիսանում էր, որ փողը իրենց կփրկի, ամեն ինչ կանի, եթե փող ունեն, ուրեմն ունեն ամեն ինչ, բայց այդպես չի։ Կկա ժամանակ երևի, չնայած սա երևի ես կես կատակ կես լուրջ եմ ասում, որ փողոցում մարդիկ փող տեսնեն, ընկած չվերցնեն, որովհետև մտածեմ մի գուցե վիրուսով կվարակվեն, այդ ժամանակներն էլ կկա, եթե ոչ չի եկել։ Ես ուզում եմ խոսեմ նոր կտակարանի մեջ ինչ է գրված կորոնավիրուսի մասին։ Երևի շատերը կամ էս քարոզս լսելուց կամ էլ հետակայում կարամ մտածեմ, որ դա ճիշտ չի, դա իրենց կարծիքն է, բայց ես գտնում եմ, որ դա ճշմարտություն է, ինչ որ գրված է ավետարանի մեջ։ Ավետարանի հայտնության գլուխը մենք պետք է կարդանք, հայտնությունից շատ-շատ քչերս էինք ուշադրություն դարձնում, բայց հայտնությունը միաժամանակ 2000 տարի է մեզ հետ քայլում է, հայտնության գլուխը։ Բնական աղետներ կային, երկրաշարժ, սով, պատերազմ, մարդասպանություն, ամեն ինչ, իսկ վերջնականում նաև տված է, թե ինչ ալնելու, որովհետև մենք գիտենք, որ մենք հավատացյալ ենք, մենք պետք է հավատանք, որ Հիսուս Քրիստոսը գալու է։ Նա խոստացել է, որ երկրորդ անգամ նորից պետք է գա կործ կառաքել օծում, ինչպես որ ինքը վերև բարձրացավ հրեշտակները, հետո իր առաքյալներին ասեցին, որ այն Հիսուսը, որ ինչպես որ այսպես հեռացավ գնաց երկինք, այնպես էլ օրերից մի օր պետք է գա։ Գալու օրն ու ժամը ոչ մեկը չգիտի, բացի Հայր Աստծոց։ Հիմա, քանի որ այս ամբողջ աշխարհի միանգամից շատ արագ ձևով այս վնասը եկավ եւ բոլորը զգացին ամեն ինչը, ես կասեմ, որ տիրոջ կալը արդեն պատրաստ է, մենք պատրաստ ենք տիրոջ կալուն եւ ընդունենք նրա կալը։ Հիսուս Քրիստոս ինքն էլ ասավ, որ ես պետք է գամ եւ ինձ բոլոր աչքերը, աշխարհի բոլոր աչքերը պետք է տեսնեն։ Չնայած մեզնից առաջ շատ հավատացյալներ կային, որ իրենց ժամանակ տեխնիկան այս ձևով զարգացած չէր, իրենք մտածում էին, ոնց կարան ամբողջ աշխարհը տեսնեն, որ Հիսուսը կա թեկուզ եւ ենթադրենք Երուսաղեմ կա, երկնքից իջնի Երուսաղեմ, աշխարհի բոլոր աչքերը ոնց կտեսնեն, իսկ որ մենք հիմի զարգացած ենք, հեռուստատեսություն ունենք, նաև ռադիո ու այս բանը, հեռախոսներ, ամեն ինչ, ինտերնետ,
մենք կարանք իմ ասենք, որ եթե Հիսուսը հենց իմի երկնքից եշնի, ու Երուսաղեմում ժուրնալիսները նկանեն, նույն վարկյանին աշխարով մեկ կտարածվի և ամբողջ աշխարի աչքերը կտեսնեն նրակալը, այն նրակալը այդպես կլնի, տեխնիկա գոյություն ունի, ամեն ինչ գոյություն ունի. Հիմա ես հետ եմ գալիս կորոնավիրուսին, կորոնա դա նշանակում է պսակ, չնայած ասենք շատ շատերը թաքմանում են թաք, թաք ու պսակ նույն միտքը ունի, բայց պսակը ամենաճիշտն է, պսակը որ իր շրջակիցն է, շրջակիցը, որ ենթադրենք մենք նայում ենք հավատացյալների նկարներին, առաքյալներին կամ երիցներին կամ սրբերին, որ նկարած են ելնում, նրանց գլխավերևը մի հատ ոսկես են շրջանակ կա, դա կոչվում է պսակ։ Ու այդ պսակը հիմա ասենք եվրոպական երկրները լաթիներենից թարգմանել են, նա մանավանդ գերմաներենում կորոնան նշանակում է պսակ, ոչ թե թաք։ Հա, ու հիմի մենք տեսնենք, թե ինչ ա գրել այդ թեմայով Աստվածաշնչի հայտնության մեջ։ Հայտնությունը կարդալուց իմ մեջ Սուրբ Հոգին բացեց այդ միտքը, որը որ ես հիմա ուզում եմ ձեզ հետ կիսվել։ Նախ առաջինը, որ ես ասեցի պսակ, որ կա ասենք սրբերի և առաքյալների կրկների վերևը, որ նկարածա, հլը նայենք հայտնություն տասում ինչ ա գրված այդ թեմայով, հետո նոր կանցնենք այն մնացած մասին։ Ուրեմն հայտնություն 4-ի, գլուխ 4, խոսք 10-րդում գրված է. 24 երիցներ նգնում էին աթորի վրա նստածի արջև և երկրպակում Հավիտյանս Հավիտենից կենթանի եղողին։ Եվ իրենց պսակները տնում էին աթորի առաջ ու ասում էին, «Մեր Սուրբ Տեր Աստված արժան է ընդունելու փառք և պատիվ և զորություն, որովհետև դու ստեղծեցիր բոլորը և քո կամենալով ստեղծվեցին ու գոյություն ունեն»։ Իրենց պսակները իրենց գլխի վրա է եղել, բայց որ նրանք ընկել են Հայր Աստծո կահի առաջ աղոթքի ժամանակ, ասում է, իրենց պսակները տրեցին աթորի առջև և այդպես խոնարհված աղոթեցին։ Եթե Աստվածաշնչում մենք ինչ-որ մի պարի հանդիպում ենք, այդ պարը շատ մեծ նշանակություն ունի, այստեղ մենք տեսանք պսակ պարը հայտնություն 4-ի 10-ում։ Հիմա մենք գիտենք, որ մենք որպես հավատացյալ գիտենք, որ պետք կան օրեր, որ կա 7 կնիկների խորհուրդը, թե ինչ պետք լինի։ Տերը ժամանակ էր տվել մարդկանց, ամբողջ աշխարի մարդկանց 2000 տարի ապաշխարելու, բայց ցավոք սրտի չեն ապաշխարել, իհարկե շատ մարդիկ ապաշխարել են, շատ շատերը չեն ապաշխարել։ Մուսուլմանական աշխարհին հենց համար ռելիգիոն հանեցին, որը որ Հիսուսից հետո ընդհանրապես պետք չէր, եւ բուդիստները չեն ապաշխարել, կամ հենց այդ նույն Չինաստանը օձ ու վիշապ ու կարիչ ու մարիչ են պաշտում, իրենց այն վիշապների նկարները դրած, ամեն ինչը դրած պաշտում են, իհարկե այնտեղից էլ պետք է այդ վարակը, այնտեղից էլ պետք է սկսվեր այս ամենը։ Իսկ մեզ հավատացյալներիս համար մենք կարդանք 5-րդ գլուխը, որ գրված է կնքված գիրքը և կառը, կառը տա Հիսուսն է խորհրդանիշ, որը պետք է բացեր, որովհետև ուրիշ ոչ մեկը չեն կարողանում այդ գիրքը բացեին, բացի կառանից, տա Հիսուս Քրիստոսին, ու գրված է 9-րդ խոսքում նոր երգեր էին երգում ու ասում էին, «Արժանի ես առնելու այդ գիրքը և բաց անելու դրա կնիքները, քանի որ մորթվեցիր և գնեցիր մեզ Աստծու համար քո արյունով բոլոր ցեղերից և լեզուներից, հեթանոսների բազմություններից և նրանց թագավորներ ու քահանաներ դարձրին մեր Աստծուն, որպեսզի թագավորեն երկրի վրա»։ Դրա էլ թագավոր և քահանա դարձրեց հավատացյալներին։ Հիմա մենք տեսնենք, թե հետո որ 7 կնիքները բացվում է, ինչ ա կատարվում։ Առաջի կնիքը, որ բացվեց, գրված է, «Տեսան նաև, որ գառը բացեց 7 կնիկներից մեկը, և 4 կենդանիներից մեկից լսեցի մի ձայն, նման որոտի ձայնի, որ ասում էր, «Գալիս եմ»։ Եվ տեսա մի սպիտակ ձի, և նա, ով հեծել էր նրա վրա, աղեղ ուներ, և նրան պսակ տրվեց և եկավ հաղթողը, որ հաղթի»։ Այսինքն նա գալիս է պայքարելու երկրի դեմ,
Երկրի անհավատության դեմ, երկրի տակ, երկնքի ու երկնքի ու երկրի տակ գտնվող չար ոգիների հետ կռվելու, պայքարելու եւ նրան պսակ տրվեց։ Պսակ տրվեց, այսինքն կորոնան, պսակը, որ ես ասեցի։ Հիմա եթե մենք կարդանք երկրորդ կնիքը, որ բացումը, արդեն մեզ ավելի պարզ ու հստակ կտարնա, որ ինչի պսակ տրվեց։ Պսակը այսօրվա դրությամբ կորոնայի անունն է, որ տարածվել է մարդկության մեջ։ Եվ երբ բացեց երկրորդ կնիքը, մի ձայն լսեցի երկրորդ կենթանոց, որ ասում էր՝ «Գալիս եմ»։ Եվ ելավ ուրիշ մի կարմիր ձի, եւ ով հեծել էր նրա վրա, նրան արտոնված էր վերացնել խաղաղությունը երկրից, որպեսի միմյանց սպանեն, եւ նրան տրվեց մի մեծ սուր։ Ու այսպես շարունակվում է, թե ինչ անելու։ Գալիս է ժամանակ, որ ջրերն են վնասվելու, գալիս է ժամանակ, որ ուտելիքն է վնասվելու, գալիս է, որ մի ուրիշ հիվանդությունը տարածվելու, որ մարդիկ աղաչելու են, որ մահանան, բայց մահը իրենցից հեռու է փախնելու։ Հիմա շատերը կասեն, ինչի է Աստված անում, Աստված դա չի անում, դրա մեղավորը մենք ենք։ Որովհետև Աստված իր որդուն 2000 տարի առաջ ուղարկեց մեր մեղքերի, ցավերի, անեծքների համար, որ ապաշխարենք դարձի կանք մեր չար գործերից հետ առնանք, կրապաշտությունից հետ առնանք, որպեսզի այս երկիրը, որ մեզ տվել է, լավ վայելենք։ Բայց ի՞նչ է անում մարդ արարածը։ Մարդ արարածը ջուրը, հացը, ուտելիքը, ամեն ինչը փչացնում է, օդը փչացնում է, զենքեր սարքեցին իրենց համար, ատոմային ռումբներ սարքեցին, ամեն ինչ սարքեցին, թունավորեցին աշխարհը, ու հիմի էլ ուզում են, որ ամեն ինչ լավ լինի, չէ՞։ Կամ հարստության համար երկիր կա, որ այդ երկիրը, ասենք, մեր Հայաստանը վերցնենք, մի բուր հայ ենք, մի թիկա հող ունենք, բայց այդ ով որ փող ունի, սաղ տարածությունը կնելա հսկայական տարածություններով, իրենց համար տուն են սարքել, իրենց տարածությունն են սարքել, իսկ այնտեղ մարդիկ կան, որ քաղաքում ապրում են, կոնյա մի կտոր հողի կարիք ունեն, որ պանցանեն, աշունն իրենց համար հավաքեն։ Եվ ոչ միայն դա, այլ նաև կապիտալիստական աշխարհը առելամ հարստությունը 5 հոգի իրեն ծերը աշխարհի հարստությունը, այն մյուսներին սարքել են փալաս, որ ասենք ճիշտ է, դա Աստուծո սրտին դուր կգա, չէ, մարդասպանություն, կողություն, շնություն, ամեն ինչ տարածված է, բաներ կա, որ մենք չենք տեսնում, կամ եթե մարդ էլ կա, որ թասիբով է, շնորհքով է, չի պատկերացնում, բայց այնպիսի վատ բաներ են այսօրվա տրությամբ աշխարհում կատարվում, որ ոնց որ Սոդոմի ու Գոմորի ժամանակ ասում է, դրանց հոտը մինչև երկինք բարձրացավ իրանք չարության ու արածի, այնպես էլ հիմի է մարդկությանը բարձրացել։ Եվ քանի որ մարդկությունը ինքն է սարքել այս փոսը, իր փոսը փորած փոսի մեջ ինքը պետք է ընկնի, դրա համար էլ Աստված հիմա թույլ է տալիս ոչ թե ինքնանում, այլ ինչ որ ցանենք ենել կհնձենք, այս ամենը եղավ, ուրեմն պետք որ մենք տեսնենք, որ կրվածա կրքում մենք էլ ճաշակում ենք։ Դա վերաբերվում է նրանց, ովքեր որ չեն ապաշխարել ու չեն ապաշխարում, ովքեր որ Հիսուսին չեն դառնում։ Պողոս առաքյալն ասավ, նրա երկրորդ գալստյան ժամանակ, եթե մենք կենթանի լինենք, հավատացյալներս ողջ մնացած լինենք, մենք պետք է հափշտակվենք։ Իսկ ովքեր որ չեն դարձել իրենց կրապաշտությունից, նրանց վեր չկալույա։ Ինչքան շուտ ապաշխարեն, ինչքան շուտ Աստված դառնան, այնքան լավ։ Օրինակ, իմ միակ ցանկությունն է աշխարհի բոլոր մարդիկ մի օր օր հաստատեն, եւ բոլոր ազգերը, անկախ են բանից, մուսուլման են, բուդիստ են, հինդու են, աթեիստ են, ծնգի չոքեն Աստծու առաջ երկրի վրա, հայտարարեն, ենթադրենք Զատիկին, բոլորս ծնգի չոքենք, աշխարհ բոլոր մարդիկ, մեծից մինչև փոքր, ծնգի չոքեն Աստծու առաջ ու խնդրեն ու ապաշխարեն իրենց մեղքերի թողություն, որ փրկվեն։ Հովնան մարգարեն էլ, որ եկավ Նինովեա քարոզեց, նրա խոսքին, որ լսեցին, ապաշխարեցին թագավորից մինչև կրված անասուն ծոմապահությամբ ապաշխարեցին իրենց մեղքերից, եւ Տերը հարգեց նրանց, նույնն էլ հիմա այս կորոնայի ժամանակ է,
ամբողջ աշխարհը ծնգի կա ու խնդրի ու ապաշխարի որ փրկվի բայց ցավոք սրտի տա չի լինում աշխարհի շատ մարդիկ իրենք շատ վերևից են գալիս նա մանավանդ բժիշկներն էլ գիտեն թե իրենք ամեն ինչ գիտեն կարանը ստեղծել մյուս գիտնականներն էլ իրենք գիտեն իրենց հերթին իրենք կարան բանը ստեղծեն այն մյուս իրենց խելացի կարծողներն էլ իրենք գիտեն թե իրենք կարան ամեն ինչը ստեղծեն եւ դրա համար կրված է որ Երբ որ պատսվեց առաջի կնիքը, երկրորդը, յոթերորդը, ինչեր է կատարվում, շատ վատ բաներ է կատարվում, որովհետև Հիսուս արդեն պտիկ է, մարդկությունը չի փոխվել, չի ապաշխարել, դարձի չի եկել, իր ձեռքի ու կուրքերի չի հրաժարվել։ Հիմա կարդանք հայտնություն 9-ի ենթադրենք 19 գլխից սկսեմ կարդալ, որովհետև ձիերի զորությունը իրենց պիրաններում էր եւ իրենց պոչերի վրա։ Եվ նրանց պոչը նման էր օձի եւ ունեին գլուխներ, որոնցով սպանում էին անիրավներին։ Եվ մարդկության մնացած մասը, որ չմեռավ այս հարվածներից, չապաշխարեց, ոչ էլ ետ կանգնեց իր ձեռքի կործերից, դևերի եւ ոսկե արծաթյա պղնձյա քարե եւ փայտե կուրքերին երկրպակելուց։ Այդ չկանգնեցին, նրանց իրենց աստված են սարքել։ Կուրքեր, որոնք ոչ տեսնել կարող են, ոչ լսել, ոչ էլ քայլել, եւ նրանք չապաշխարեցին իրենց մարդասպանություններից, կախարդություններից, բորնեկությունից եւ կողոցունից։ Բա որ այս ամենը արել են ու անում են, էլ Աստված մեղավոր է, չէ, Աստված մեղավոր չէ, մարդը ինքը փոսը փորել է, ինքն էլ իր փորած փոսի մեջ պետք է ընկնի, այդպես է։ Նրա հետ ընկնում են նաև սատանան, պիղծ ոգիներն ու տևերը, որովհետև նրանք իրենք եթե կուրքերին պաշտում են, սատանային են պաշտում։ Եթե Հիսուսից հրաժարվում են, սատանային են պաշտում։ Տևերին, տևերի առջև դուռ են բացում։ Մենք գիտենք, որ Հիսուսն ասավ, ես գալու եմ։ Ու իմ գալու ժամանակ երանի նրանց, ովքեր սպիտակ զգեստներ ունեն կամ ասենք այն խելացի գույսերի նման իրենց լույսերի մոմակալների համար իրենց ձեթերնել ունեին, վերցրած, որ չհանգեր, որ պեսան գալիս է, կարողանային դիմավորել։ Այսօրվա տրությամբ, չնայած այս աղետը տարածված է, մենք հավատացյալներս ոչ թե հույսերս պետք կորցնենք, այլ պետք ուրախանանք, որ մեր Տիրոջ կալուստը մոտ է։ Ներ մեր Տիրոջ կալուստը մոտ է, եւ մենք պետք է աղոթենք ու աղաչենք, որ արի ամեն եկտեր Հիսուս։ Ես ծառայում եմ արդեն 17 տարի, եւ հիմնականում իմ ծառայության մեծ մասը բժշկության ծառայությունները։ Ես ինքս եղել եմ 9 տարի կաստիլներում, մի տարի սայլակով, եւ Տիրոջ շնորհքով բժշկվել եմ։ Բազում բժշկություններ անձամբ իմ մարմնի վրա, քաղցկեղի բժշկություն եմ ստացել ամեն ինչ աղոթքով։ Եվ հետո Տերը ինձ նաև տվել է այդ պարգևը ուրիշների համար աղոթել, որ ուրիշներն էլ ում որ աղոթում են բժշկվեն։ Իհարկե, եթե նրանք խոստվանում են իրենց մեղք, անգեղծ, մաքուր ու ետ են դառնում կրապաշտությունից, ինչպես որ այստեղ է գրված, ես որովհետև ում որ դարձնում եմ առաստված, ես ասում եմ, որ իրենք որ ինձ հետ խոսում են, զգում եմ, որ կուրքերի կրապաշտության մեջ եմ, ասում եմ, թողեք այդ կուրքերը, ետ դարձեք առաստված։ Հիմա այսօրվա տրությամբ, որպես շատ-շատերը Facebook-ում կարդում են իմ գրածները, դուք գիտեք իմ երկերը, Հիսուս սիրելին, որ բժշկության երկ եմ գրել, կամ գիտեք Հիսուս կյանք մահի մեջ թազա երկս, որը բժշկության երկա, որ Տերը տվեց մարգարեության երկ, այս մի տարի առաջ, կորոնավիրուսից առաջ, Հիսուս կյանք մահի մեջ, որը որ համարվում է շատ ուժեղ մարգարեական երկ բժշկական, այսօրվա տրությամբ, ու նաև ովքեր որ Facebook-ի իմ ընկերների մեջ կան, նրանք տեսնում են, որ իմ գրածների մեծ թիման ոչ միայն հիմա, այլ դրանից առաջ միայն բժշկության, մխիթարության, ազատագրման թեմաներ են եղել։ Դա Տերը ինձի պարգև է տվել ու Սուրբ Հոգին է թելադրում։ Բայց այսօրվա տրությամբ, այս աշխարհի այս ամենը ես տեսնելով, ես ոչ թե հիմա օ ընդհանուրի համար բժշկության աղոթք եմ անում, եթե ինձ անհատական հիմի մարդիկ զանգում են, ասում են, ես պրոբլեմ ունեմ, նույն վարկյանին աղոթում եմ իրենց բժշկության համար, բայց օբշի ընդհանուր աշխարհի համար ես այսօր աղոթում եմ միայն Հիսուս արի Տեր, աղ երանի հենց հիմի կաս, որովհետև դա Աստծո կամքն է, դա Տիրոջ կամքն է, որ մեր Հիսուս Քրիստոսը հայտնություն 22-ի 16-17-ում, երբ որ Հովանեսը իրեն տեսավ, ինքը նրան ասավ, որ
ինչ ասեն, եթե մեկնու մեկը լսում է, որ ես գալու եմ, թող ասի ամեն եկտեր Հիսուս։ Ու ես դրա համար նույնիսկ ոդանավորներ ունեմ գրած, ստարանքել մի 5-6 տարի առաջ եմ գրել, որովհետև ճիշտ եմ հասկացել միտքը, որ Հիսուսի գալը շատ կարևոր է, որ Հիսուսին աղոթում ենք ամեն եկտեր Հիսուս, իրա գալը որ մոտ ալնում, կոնյամ ես կորոնավիրուսն ու այն մնացած վայրը, որ պետք է կան երկրի վրա կործանելու մարդկությանը, որ Տերը կա, այդ դրանք չեն հասնի մեզ, որովհետև գրված է Տերը օրերը կարճացնելու է իր անդրյալների համար, իր անդրյալները, իր հավատացյալներն են, իրեն անգեղծ մաքուր ծառայող իր տղաներն ու աղջիկներն են, աղջիկ բառնել պետք է շեշտվի, որովհետև ծառայող աղջիկներ շատ կան, որոնք որ շատ լավ քույրիկներ են, թե կրելու մեջ, թե ասենք ուրիշ ծառայությունների մեջ, չմոռանանք աղջիկները, տիրոջ տղաները եւ աղջիկները։ Հիմա ես կարդում եմ հայտնություն 22-ի 16-ից 17-ը։ Ես Հիսուսը ուղարկեցի իմ հրեշտակին, որ այս բանը վկայի ձեզ եկեղեցիներիդ։ Ես արմատ եմ եւ սերունդն եմ տավթից, պայծառ աստղը առավոտի, հոգին եւ փեսան, որը կալու է, եւ ով լսում է, թող ասի եկ։ Եվ թող կա, ով ծարավա, նա ով ուզում է առնել կենաց ջուրը ծրի։ Վկայում եմ ես Հովանեսը ամեն մեկին, ով լսում է այս կրկի մարգարության խոսքերը, եթե մեկ բան ավելացնի սրա վրա, Աստված էլ նրա վրա պիտի ավելացնի այս կրկում, գրված 7 պատուհասները։ Եվ եթե մեկը մի բան պակասացնի այս կրկի մարգարության խոսքերից, Աստված պիտի պակասացնի եւ պիտի կտրի նրա բաժինը կենաց ծառից եւ սուրբ քաղաքից, ինչպես որ գրված է այս գրքում։ Ով այս մասին վկայեց ասաց. Ես գալիս եմ շուտով, Հիսուսն է ասել. Ամեն եկտեր Հիսուս Քրիստոս, մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհը լինի բոլոր սրբերի վրա։ Ամեն։ Ով լսում է, թող ասի ամեն եկտեր։ Եվ այսօր մեր բոլոր հավատացյալները պտի կանչեն ամեն եկտեր Հիսուս, ամեն եկտեր Հիսուս։ Նախ առաջին ինքը որ գալիս է, մենք պտի ուրախանանք, մենք որովհետև սպասում ենք, մենք են սերունդը պտի լինենք, որ իրեն տեսնենք, ուրախանանք, ասենք, Փառքը չափ եկավ մեր Տերը։ Իր հետ գալով նա պետք է բերի խնդություն, ուրախություն, հազարամյա թակավորություն։ Իր հետ գալով նա պետք է ջոկի արթարն ու անարթարը, ճշմարիտը եւ սուտը։ Իր հետ գալով նա պետք է արդեն խաղաղությունը ամեն ինչը բերի։ Չնայած իր խաղաղությունը մենք հավատացյալներս ունենք մեր մեջ, որ ինքը մահացավ եւ հարություն առավ, ամեն անգամ ինքը իր առաքյալներին հանդիպելուց ասավ խաղաղություն ձեզ։ Ձեզ եմ թողնում իմ խաղաղությունը։ Այն հավատացյալները, ովքեր որ Տեր Հիսուսին չեն տեսել, նրանք ունեն խաղաղություն, նրանք գիտեն ինչ է խաղաղություն, բայց որ կանչենք ամեն եկտեր Հիսուս ու ինքը կա, այս անգամ աշխարը կտեսնի եւ աշխարը կլցվի նրա խաղաղությամբ, նրա փառքի լույսով, նրա զորությամբ։ Ոստի սիրելիներս, օգտագործեք ժամանակը, հարազատ ունեք, բարեկամ ունեք, բոլորին դարձի բերեք, թող փառապանեն, ապաշխարեն դարձի կան, ամբողջ աշխարը պետք է տեսնի նրա փառքը, պետք է իմանա, այս կորոնավիրուսը ունի իր դրական եւ բացասական կողմերը, դրական կողմերը նաեւ որ արդեն մարդկությունն հասկացավ, որ իրենք անզոր են, իրենք չեն կարանեն են ինչ որ իրենք բարձենում էին, հպարտանում էին, հարուստ, աղքատ, զարգացած երկիր, ոչ զարգացած երկիր, ոչինչ չեն կարողանում անել, եթե էսի եկելա, ուրեմն բոլորը մի վիճակի մեջ են փակնված դրամը, իրավատը նայա, որ շատ մարդիկ են մահանում, բայց միաժամանակ եթե քրիստոնյաներ են մահանում, նրանք արդեն անմիջապես գնում են իրենց տիրոջ մոտ, մենք գիտենք, որ մահը դա մեզ համար վերջի նշանակում, մահը մեզ համար նշանակում է տեղափոխվել, տեղափոխվել տիրոջ մոտ։ Սիրելիներս, ժամանակը կարճ է, տիրոջ գալը մոտիկ է, ուրախանանք, որ նրա գալը մոտիկ է, բայց այս 7 պատուհասները, որ Տեր պետք է կան, ինչքան շատ մարդիկ ապաշխարեն, ինչքան շատ մարդիկ փրկվեն, այնքան լավ, ովքեր ունեն այն շնորհքը, որ կկարողանան մարդկանց առաջնորդել դեպի Հիսուսը, ապաշխարության թող կատարեն այդ աշխատանքը, տան մեջ հարազատներին, բարեկամներին, դրսում, փողոցում, ամենտեղ, որովհետև կորոնավիրուսի մասին տեսանք հայտնության գլխում գրված է հայտնություն, ասենք
հինգի իմնի 20-ում էր, ոնց որ կարդացի, մի հատ էլ նորից կարդամ, չէ, 60-ում էր, 60-ում կներեք, հայրիցուն 6-ի առաջի գլխում գրված է, պսակ տրվեց նրան, հետո էլ կարդացինք, որ եմ մյուս կալացողին, որ նրա վրա մյուսին էլ տրվեց Կարմիրձևով հեծել է նրա վրա, երկրորդն եմ կարդում, արտոնված էր վերահասնել խաղաղությունը երկրից, որպեսի միմյանց սպանեն, նրան տրվեց մի մեծ սուր, իսկ առաջինը, որ կարդում ենք, ասում է, նա ով հեծել էր Սպիտակ ձիու վրա, նրան տրվեց նետ ու աղեղ և պսակ, կորոնայի նշանը, պսակ, ու հիմա ժամանակն է, որ մարդկությունը արդեն դառնա առաստված, վերևից չկան ոչ մեկը, ու չասեմ, որ հավատքը սուտ է, հավատացյալներին ձեռ առնեն, աստվածաշունչը տա մի անգյունը թողնեն ու չկարդան, աստվածաշունչը տա այն գիրքն է, որ մարդկանց բոլոր բնակավարում կողնի, բժիշկ ես, եթե գիտես աստվածաշունչը քեզ բժշկության մեջ կողնի, ճարտարապետ ես, ճարտարապետության մեջ կողնի, ինչ էլ որ լինես ինչ մասնագիտություն, եթե աստվածաշունչը կարդում ես, առավել ևս ես խորանում, հմտանում իմաստություն ձեռբերում քո մասնագիտության մեջ։ Վերջացնելով ես ամենը, ուզում եմ աղոթեմ բոլորիս համար, բոլորս լցվենք իմաստությամբ, թույլ տանք, որ Աստծո Սուրբ Հոգին մեզ առաջնորդի և առաջնորդվենք նաև այն գիտակցությամբ, որ կանչենք Հիսուս եկտեր։ Փառքի Աստված, զորության Աստված, ամենակարող Աստված, իմ Տեր, իմ Փրկիչ, իմ Հիսուս Քրիստոս, ինչպես միշտ այսօր էլ կանչում ու աղոթում ու աղաչում եմ քեզ, Եկտեր Հիսուս, Եկտեր Հիսուս, ես ծառայում եմ քո կալուն, ես սպասում եմ քո կալուն մեծ ուրախությամբ, իմ Տեր, Երանի այն օրը, որ այն աչքը քեզ կտեսնի, թե ինչպես ես գալիս, իմ Տեր, Փառքի Աստված, Եկթող աշխարհի բոլոր մարդիկ տեսնեն, այն նրանք, ովքեր որ իրենց ունեցածով էին հպարտանում, հարստություններով էին հպարտանում, արհամարում էին քեզ, տեսնեն ծնգի չոքեն, ինչպես որ գրված է ամեն մի ծունկ պտի ծնատրի, եկ մեր ընտանիքների վրա, թող մեր ընտանիքները տեսնեն քո արքայությունը դզգան, եկ քո խաղաղությունը մեր մեջ, մեր հարազատների, բարեկամների, հարևանների և աշխարի բոլոր մարդկանց մեջ, եկ Տեր Հիսուս, Փառքի Աստված, Փառավորյալ Աստված, ամենակարող Աստված, զորության Աստված, իմ Աստված, իմ Տեր, իմ Փրկիչ, իմ Հիսուս, գոհություն ու շնորհակալություն, որ մեր բոլորի մեղքերը վերցրել ես, ցավերը վերցրել ես, տկարությունն ու վախը վերցրել ես, գոհություն ու շնորհակալություն քեզ ամեն ինչի համար, դու արել ես ամեն ինչը, Տեր, իհարկե ով որ հասկացել է հասկացողի համար, իսկ ով որ չի հասկացել, դրանք լինելու են այն Թոմասի նմանները, որ ասի մինչև չտեսնենք չենք հավատա, բայց դու ներում ես նրանց, դու եկար Թոմասին, ցույց տվեցիր քեզ ու ասեցիր, ահա տես, բեր ձեռքերն մտցրու մեխերի տեղը և տես, եղիր հավատացյալ և ոչ թե անհավատ, Երանի նրանց, ովքեր ինձ չեն տեսել ու կհավատան, Տեր, Երանի են նրանք, ովքեր չեն տեսել ու հավատում են, բայց աշխարհում կան շատ Թոմասներ, արի ամեն Եկտեր, Փառքով թող փառավորվի Հայրը, Որդին և Սուրբ Հոգին, այժմ և միշտ, հավիտենս հավիտենած, ամեն, թող այս քարոզով էլ օրհնվեն բոլոր նրանք, մխիթարվեն, ճիշտ ուղու վրա կանգնեն, եթե սխալ են, ետ դառնան կրապաշտությունից, ետ դառնան կուրքերի պաշտմունքից, և պաշտեն կենդանի իրական Աստծուն, Հորը, Որդուն և Սուրբ Հոգուն, այժմ և միշտ, հավիտենս հավիտենած, ամեն, Աստված օգնական ու պահակման բոլորիս, ամեն։